arm life, ինչպես է կասպային գնահատում մեզ նիվորների մարտական տրամադրությունը։ Ես այսօր եմ եղել ռազմաճակատում, երեք չի առաջորն եմ եղել։ Մեր զորքի մարտական ոգին չափազանց բարձր է, մանավանդ ժամկետային զինծառայողներին, մանավանդ երիտասարդ սպաներին, լեյտենանտներ, ավագ լեյտենանտներ, կապիտաններ, ուղղակի աչքերը փայլում է իրենց ցուցաբերած, ուրեմն գործողությունից, ցուցաբերած քաջությունից ու հերոսությունից։ Այսօր ծանոթացել եմ մի հրետանավորի հետ, սպայի հերոսի հետ, ում հերոսության մասին մենք դեռ կանրադառնանք, ով ինչպես է կրակը վարել հակառակորդի ինտենսիվ կրակի տակ վիրավորված և մինչև վերջի արկը, մինչև չի հասել դիմացի մարդկոցների, ուրեմն ոչնչացմանը մարտի դաշտից դուրս չի եկել։ Եվ այսպիսի օրինակները ուղղակի բազում են, մենք ժամանակի ընթացքում դրանք կցուցադրենք։